Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես ողջունում եմ նաեւ մեզ live stream ուղի հեռարձակմամբ հետևող լսարանին։ Քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրվան ընթառաջ մեդիակենտրոնում տեղի կունենա մամուլի ասուլիս քաղցկեղի տարածվածությունը Հայաստանում բուժման և կանխարգելման միջոցները թեմայով։ Մեր ասուլիսի բանախոսներն են Դավիթ Զորաբյան, ուռուցկաբան քիմիաթերապևտ, քիմիաթերապիայի կլինիկա Մուրացյան համալսարանական հիվանդանոց, և Ասլի Բաբյան, քիմիաթերապիայի կլինիկայի հոգե սոցիալական ծրագրի հոգեբան, հոգեոռուցկաբանության հայկական ասոցիացիայի տնօրեն, և Գալինա Ստեփանյան, արյունաբանության և ռուցկաբանության հայկական ասոցիացիա, Cancer AM կայքի պատասխանատու խմբագիր։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավեր ընդունելու և ներկա գտնվելու համար։ Դավիթ, գուցե ձեզանից սկսենք միանգամից, ես ուղղակի մի փոքր ներկայացնեմ, մեր ֆորմատը հետևյալն է, ձևաչափը յուրաքանչյուր 3 րոպեի ընթացքում սկզբի համար կներկայացնենք ձեր ասելիքը օրվա հետ կապված, և Հայաստանում ուրեմն այս քաղցկեղի տարածվածության և պայքարի միջոցների վերաբերյալ, ինչպես նաև կանխարգելման, այնուհետև կանցնենք հարց ու պատասխանի ռեժիմի։ Շնորհակալ եմ, խնդրեմ Դավիթ, խնդրի վերաբերյալ։ Ձեր շնորհակալություն հրավերի համար, որովհետև այսօր խոսելու ենք մի խնդրի մասին, որը իրոք խնդիր է ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ աշխարհի համար։ Գաղտնիք չի, ինչպես Հայաստանում, այդպես էլ ամբողջ աշխարհում ոչ ինֆեկցիոն հիվանդություններից մահացության երկրորդ տեղը գրավում է դա ռուսկային հիվանդությունները, այդպես նաև Հայաստանում։ Եվ դրա հետ կապված բավականին խնդիրներ, պրոբլեմներ կան, որ կուզենանք քաղցկեղի միջազգային օրվան նվիրված բարձրաձայնենք, որպեսզի իրազեկվածությունը, տեղեկատվությունը ավելի բարձրացվի և ավելի ճիշտ մոտեցում ցուցաբերեն և ժողովուրդը, հիվանդները, որոնք խնդիրներ ունեն, և այն պրոբլեմները բարձրաձայնենք, որ կան մեր համակարգում, միգուցե ինչ-որ խնդիրներ բարձրաձայնուց հետո լուծվեն, ավելի ուշադրություն դարձվի, այդ մասին խոսացվի բարձրաձայնի տարբեր հարթակներում։ Շնորհակալ եմ, մի կարճ հարց, այդ շրջանակներում ինչ է իրականացնում կոնկրետ ձեր կազմակերպությունը կամ ձեր կլինիկան, այսինքն մարդկանց ուղղակի իրազեկվածությունը բարձրացնելու համար։ Դե տարբեր գործունեություն, եթե բաժանենք, մեր նախ ես պրակտիկ բժիշկ եմ, ռուսկաբան օնկոլոգ քիմիոթերապևտ եմ, աշխատելով քիմիոթերապիայի կլինիկայում, ես անձամբ, այսինքն բուժում ենք, քիմիոթերապևտիկ բուժմամբ ենք զբաղված, այսինքն հիմնական քաղցկեղի հիմնական բուժական մեթոդներից մեկը դա քիմիոթերապիան է, վիրահատական միջամտություն, ճառագայթային բուժում և քիմիոթերապիան։ Մեր գործունեություն քիմիոթերապիա է։ Իսկ ավելի լայնածավալ հանրային, եթե ինչ-որ գործունեության մասին խոսենք, արյունաբանության և ռուսկաբանության հայկական ասոցիացիան աշխատում է մի քանի խնդիրներ, եթե դնենք մեր առաջ, մարդկանց մեջ տեղեկատվության, իրազեկվածության բարձրացում։ Իսկ դա ինչ է տալիս։ Դա այն է տալիս, որ շատ շատերի մոտ այն կարծատիպը կա զարգացած, որ քաղցկեղը դատավճիռ է և մահվանահավասար է, և դա ոչինչ անել չի կարող, անհնարին է բուժվել դրանից, դա սխալ մոտեցում է, և շատ շատերը այդ ինֆորմացիան չունեն, որ քաղցկեղից բուժվածներ բավականին շատ կան, որովհետև նույնիսկ այդ բուժված հիվանդները փորձում են թաքցնել, չեն խոսում այդ մասին, նույնիսկ հիվանդներ, որոնք առողջացել են, իրենք չգիտեն, որ իրենք քաղցկեղ են ունեցել, որտեղ հարազատները թաքցրել են, և ասել են, ուղղակի ինչ ասեմ, բավարար բաներ անցավ, հա, բայց ինքը քաղցկեղ է ունեցել։ Եվ այդ պահելով մարդիկ չեն իմանում, որ առողջացած մարդիկ կան, և միշտ նեգատիվն են լսում, ի վերջո որ ասում են, դե քաղցկեղ էլ մահացավ, դե տեսակ ով առողջացել, որ մենք առողջանանք, այսինքն չի խոսացվում այդ մասին, դա պետք է բարձրաձայնեն, որ իմանան, որ ռեալ կյանքում Հայաստանում բուժված հիվանդներ կան։ Մյուս բանը, որ մարդիկ գիտակցեն, որ քաղցկեղը կախված, թե ինչ տեսակի քաղցկեղը կախված, թե ինչ ստադիայի քաղցկեղը, ինչքան ուշաստեն, ինչքան ուշ ստադիայի հայտնաբերվի, այնքան առողջանալու հավանականությունը ավելի քչանում է։ Եվ այդ պահակայում, այսինքն մեր պայքարի մյուս բանը այն է լինելու, որ մարդկանց իրազեկվածությունը և զգոնությունը բարձրացնելու նպատակով այդ ինֆորմացիան տանք, որ իրենք ժամանակին դիմեն բժշկի, այսինքն այն խնդիրները, այն գանգատները, որ իրենք ամիսներով, նույնիսկ լինում են դեպքեր տարիներով ունեցել են, որ բայց բժշկի ընդհանրապես չեն դիմել, և եթե ժամանակին իրենք դիմեին և
ախտորոշվեին, շատ ավելի լավ արդյունքներ կունենային իրենք առողջանալու հավանականությունը։ Արդեն կանխարգելման ավելի շատ։ Կանխարգելման։ Շնորհակալ եմ։ Եվ ես խոսքը փոխանցում եմ ձեզ, ես խնդրեմ նաև անդրադառնալ բուժման խոչընդոտների, որտեղ ամեն դեպքում քաղաքացիական ինքնի երկրպետությունը որոշակի այսպես միջոցներ տրամադրում է բուժման ուղղությամբ եւ հնարավորություններ ստեղծում է, նախ այդ հնարավորությունների մասին, եւ երկրորդը ինչ խոչընդոտներ կա Հայաստանում, դա եւս հանրային իրազեկվացության տեսանկյունից կարծում եմ կարեւոր է, որպեսզի մարդիկ իմանան ինչ հնարավորություններ եւ ինչ խոչընդոտներ կան այս ուղղությամբ։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալություն, ես էլ եմ հայտնում հրավերի եւ այս թեման կարեւորելու եւ լուսաբանելու համար։ Ինչ վերաբերում է հնարավորություններին համակարգին, ինձ թվում է շատ ավելի ճիշտ եւ կորեկտ կլինի, որպեսզի ռուսկաբանը տեղեկացնի դրա մասին, բայց դուք խոսեցիք հնարավորություններից եւ բուժման խոչընդոտներից, եւ այստեղ իրականում շատ կան նաեւ հոգեբանական գործոնների ազդեցությունը։ Շատ այն ամեն ինչ, ինչ որ խոսում էր, հա, Դավիթը կանխարգելման հետ կապված, նա որ մարդիկ չեն դիմում, այստեղ մենք հասկանում ենք, որ կա հենց հոգեբանական գործոնավոր մարդը մտածում, որ այլևս իմաց չկա դիմելու, որտեվ եթե դա քաղցկեղ ավելով այն կիմա չիմանա դրա մասին, քանի որ միևնույն է բուժման տարբերակներ չկան։ Մենք ասոցացվում է եւ հետազոտություններն էլ ցույց են տալիս մեր իրականության մեջ հենց կացված, որ քաղցկեղ առաջին հերթին ասոցացվում է մահվան հետ։ Մահվան մասին մենք նախընտրում ենք չխոսալ, չմտածել եւ խոսափում ենք դրանից, բայց մենք չգիտենք հնարավորությունների մասին, այսինքն իրազեկումը իրականում առաջնային դեր է խաղում, այդ պատճառով էլ այդքան կարևոր է քաղցկեղի դեմ պայքարի օրը լուսաբանել եւ խոսել այդ օրը հնարավորությունների մասին։ Մյուս քայլը դա արդեն, եթե դրոշվել է քաղցկեղ, ինչ եք այդ դեպքում անում, ինչ հնարավորություն ենք, մարդիկ իսկապես հաճախ չգիտեն ինչ հնարավորություններ ունեն, ինչպես կարող են վարվել, այսինքն դա շատ մեծ անորոշության գործոնն է դառնում։ Այսինքն այստեղ շատ կարևոր է համագործակցությունը, նախ բժշկական համակարգի հիվանդի եւ իր ընտանիքի, պետք է հասկանանք, որ դա իրականում մի ամբողջական թիմը, որը մի նպատակին է ծառայում՝ քաղցկեղի դեմ պայքարը, աշխատում են միասին։ Խոչընդոտները այդ կարծիատիպերն են առաջին հերթին, վստահության խնդիրներն են, որոնք ունենք որոշակի էլի կարծիատիպային պատկերացումներ, որ հնարավոր չի բուժել, որ չի կարելի վստահել, որ հաճախ մարդիկ դիմում են որոշակի ալենտրանքային մեթոդների, գուցե այդ ալենտրանքային մեթոդները որոշակի հոգեբանական ազդեցություն ունեն, բայց մենք ունենք, բայց մենք գիտենք, որ կա հստակ, հա, հաստատված բժշկական օրինաչափություններ, հաստատված պրոտոկոլներ, եւ շատ կարեւոր է, որ մարդը կարողանա վստահել եւ դրանց հետեւել։ Եվ իհարկե դա արդեն ին մասնագիտական դաշտ ենք եթե մտնում, դա հոգեբանական գործոնն է եւ դրամադրվածությունը հիվանդության հանդեպ վերաբերմունքը։ Հիվանդության հանդեպ վերաբերմունքը շատ վճռորոշ դեր է խաղում, որովհետեւ մարդը գալիս է այդ հիվանդության իր նախկին պատմությամբ, իր նախկին անձիկառուցվածքով, եւ այդ ամբողջ անձիկառուցվածքն է այդ անձնը, որը պայքարելու է այդ ընթացքում, այսինքն այստեղ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք ակտիվացնել իր ուժեղ կողմերը, աշխատանք ուժեղ կողմերի հետ եւ դրանց միջոցով էլ ինքը կենտրոնանա բուժման վրա։ Ես խոսք տրամադրում եմ ձեզ, Գալինա, կուզեի նաև, իհարկե մենք շատ ենք խոսում մեդիայով, շատ ենք խոսում, ասվում է այս խնդրի մասին հանրային իրազեկվածության բարձրացման ուղղությամբ, բայց երբ որ տեսնում ենք այսպես վիճակագրությունը, թե համաշխարհային մակարդակով և թե Հայաստանում, կարծես թե ինքը գնալով ավելանում է, գոնե բացահայտման դեպքերն են, հա, ավելանում։ Սա գալիս է էլի իրազեկվածությունից, մարդկանց, որ արդեն սկսում են ավելի շատ դիմել այդ խնդրով, ավելի բացահայտ խոսել դրա մասին, թե ուղղակի տարածվածությունն է գնալով ավելանում Հայաստանում։ Խնդրեմ։ Կներեք, շնորհակալություն։ Ուրեմն քաղցկեղի միջազգային օրվան ընթարաջ մենք ուզում ենք հասարակությանը ներկայացնել Cancer AM կայքը, որը իրազեկմանը ավելի կոգնի։ Cancer AM-ը ստեղծվել է 2016 թվականին Արնապահանության և Ռուսկաբանության Հայկական ասոցիացիայի կողմից, և դրա մասնորը տրամադրվել է Հայաստանում ԱՄՆ դեսպանատան և ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի կողմից։ Cancer AM-ը մի կայք է, որտեղ կարող եք գտնել ամբողջական տեղեկատվություն քաղցկեղի մասին։ Նմանատիպ կայք, ուզում եմ նշել, որ գոյություն ունի Հայաստանում, սա մենք առաջինն ենք, և ամբողջ տեղեկատվությունը, որը որ զետեղված է կայքում, ստույգ է, ճշգրիտ է, ճշտում ենք և խմբագրվում է հենց կոնկրետ ուրուցկաբանների և բժիշկների կողմից։
տարբեր բաժիններ ունենք, կուզենամ նշեմ երկուսը, որ անձամբ ինձ շատ են ոգևորում, որովհետև բացի նրանից, որ ունենք տեղակատվություն կլինիկաների մասին, բժիշկների մասին, ուռուցքաբանների կոնկրետ, բացի նրանից, որ ունենք նորություններ տարբեր միջոցառումների եւ բարեգործական ակցիաների միջոցառումների մասին, մենք ունենք կոնկրետ բլոգեր եւ ունենք կոնկրետ հատվածներ ու բաժիններ, որտեղ զտեղված են հարցազրույցներ վերապրողների հետ, որը շատ կարեւորում ենք, որովհետեւ այն մարդիկ, ովքեր ներկա պահին գտնվում են դժբախտաբար այս կյանքի փուլում, որ ունեն քաղցկեղ դիագնոզը ունեն, իրենք կարող են ընթերցել այս հարցազրույցները, ոգեշնչվել, որովհետեւ յուրաքանչյուրի պատմությունը դժվար արահետ է, որով իրենք անցել են եւ իրենց փորձով կարող են ցույց տալ մարդկանց, որ քաղցկեղը, ինչպես նշեց մեր բժիշկը, դատավճիր չէ ամենևին եւ հրաշքներ միշտ լինում են, անգամ երբ որ չես սպասում։ Ունենք բլոգեր, որտեղ բժիշկները հոդվածներ են տրամադրում այն մասին, որ չի կարելի ինքնաբուժությամբ զբաղվել, օրինակ, որը որ Հայաստանում շատ վատ բարդ թեմա է, որ սկսում են մարդիկ, օրինակ, սոդայով բուժում են իրենց քաղցկեղը։ Ունենք միֆեր, որ տարբեր տեսակի միջոցներով ինքնաբուժությամբ են զբաղվում, չընդլայնվեմ, դուք ինքներդ կարող եք ուսումնասիրել կայքը, եւ կայքը, ուզում եմ նշել, որ ամբողջ տեղակատվությունը ոչ թե միայն բժիշկների համար է, այլ վերապրողների, այն մարդկանց, ովքեր արդեն վերապրել են եւ գտնվում են այս փուլում, իրենց ծնողների, հարազատների, բարեկամների, ծանոթների համար։ Երևի թե շնորհակալ եմ, խնդրեմ։ Կուզեի ավելացնել, որ կայքը դեռ իր վերջնական, այսինքն տեսքին չի, ես հիմա ինֆորմացիան նայում եմ, այո, ինֆորմացիան անընդհատ պետք է ընթացքի մեջ տեղադրվում, պետք է տեղադրվի, տեղադրվում է։ Մենք ուրեմն կայքը ստեղծված է հիվանդների համար, մարդկանց համար, ոչ բժիշկների համար, այսինքն ավելի հասանելի ինֆորմացիա պետք է լինի։ Իսկ նյութը, ինֆորմացիան դրված է, թարգմանվում է ուրեմն մեր ասոցիացիան, արյունաբանության եւ ռուսկաբանության հայկական ասոցիացիան լիցենզիա ստացավ cancer.net կայքի, որպեսզի թարգմանություն լինի, իսկ դա ամերիկյան օնկոլոգների ասոցիացիայի, որը աշխարհի ամենա հեղինակավոր եւ առաջին, ասենք ասեմ, ուժը ասոցիացիան է, իրենց օֆիցիալ ոչ պրոֆեսիոնալ բժիշկների համար սայթն է, իրենց լիցենզիան ստացանք, որպեսզի թարգմանենք հայերեն տարբերակով, եւ հիմա այդ գործընթացը արդեն սկսված է գնում։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, կայքում պետք է լինի, եթե դեռ չկա ամբողջական ինֆորմացիա Հայաստանում, ինչպես այսպես հաղթահարել հիվանդություններ կան, այո, ինչ հիվանդություն, տարբեր տեսակի ուռուցքների մասին, ախտորոշումից, բուժման հետ կապված սիմպտոմատիկա եւ այլն, դա ամենից ինֆորմացիան, որպեսզի հասանելի ձեւով, ոչ մասնագիտական նեղ տերմինաբանությամբ, մարդկանց որպեսզի հասանելի լինի, եւ ուռուցքաբանության անկալոգիայի հետ կապված այն ամեն ինչը Հայաստանում տեղի ունենում է, այդ ինֆորմացիան նույնպես պետք է տեղի ունենա։ Շնորհակալ եմ, իհարկե ինքը շատ հետաքրքիր, այսպես ասած, ռեսուրս է, որովհետև երևի թե առաջին փորձն է, հա, Հայաստանում նման համընդհանուր այսպես բազա ձևավորել եւ մարդկանց հասկանալ, ոչ բժշկական տերմինաբանությամբ փորձել հասկանալ տալ, թե ինչ է կատարվում ոլորտում եւ ինչու է պետք դրա մասին բարձրաձայնել։ Ամեն դեպքում ես կխնդրեի մի փոքր հայաստանյան վիճակագրություն ներկայացվել այս բանը քաղցկեղի տարածվածության ուղղությամբ, եթե ունեք թվեր, իհարկե, էլի։ Տեսեք, ուրեմն, որպեսզի մեր լրագրողները, որոնք հետևում են մեզ, կունենան տվյալները, խնդրեմ։ Եթե մի հատ առաջի հարցից մի փոքր անդրադառնամ ու արդեն շարունակեմ երկրորդ հարցը ձեր, մեր ուրեմն մեր ամբողջ խնդիրը կանում են անում, որպեսզի քչացնենք ռուսկով հիվանդների թիվը եւ բուժման էֆեկտիվությունը բարձրացնենք։ Հիմա քչացնելու, իջեցնելու, նվազեցնելու այդ թիվը մենք ունենք, պետք է կանխարգելենք, որ շուտ, ինչքան հնարավոր շուտ դիագնոզվի, ախտորոշվի, եւ այն կանխարգելիչ միջոցառումները, թե կուզին քա ինչ որից է գանգատ ունի, բայց ժամանակին դիմի, որպեսզի այդ սկրինինգային մեթոդներին մասնակցի։ Իսկ դրանք որոնք են հիմնականում, եթե ստատիստիկային ենք անցնում, ծեր ասած, ինչպես աշխարհում, ես Հայաստանում նույնպես առաջի տեղը կանանց մոտ դա կրծքագեղձի քաղցկեղն է գրավում, տղամարդկանց թոքի քաղցկեղն է գրավում առաջի տեղը, եւ
արդեն եթե Հայաստան եւ զարգացած երկրներ համեմատությունը դնենք, կանանց մոտ այստեղ Հայաստանում եւ մնացած զարգացող երկրներում երկրորդ տեղում է արգանդի վզիկի քաղցկեղը։ Իսկ զարգացած երկրներում այդ քաղցկեղը նույնիսկ առաջի տասնյակի մեջ չի էլ մտնում իր հանդիպման հավանականությամբ։ Իսկ դա ինչի հետ է կապված, որի վրա կարող են կազդել եւ քչացնել, դրան հասնել, այսինքն ինչ որ նոր հեծանի պետք չի որ լինի, պարզ է թե ինչից է դա առաջանում։ Մեկը այն, որ յուրաքանչյուր կին պետք է որոշակի ռեժիմով, դա կախված արդեն պետքա բժիշկը իրեն ասի, պետք է գնա գինեկոլոգի մոտ, կոչվի փափկսուկ անձնի եւ այդ փափ հետազոտությունը անցկացնի, որով տեսնում են թե նախաքաղցկեղային ինչ փոփոխություններ կան եւ ինչ միջոցառումներ, վիրահատական բուժման, այլ ինչ պետք է արվի, որպեսզի կանխարգելի, այսինքն քաղցկեղի չհասնի, որպես եթե տեսնում ենք, որ փոփոխություններ կան նախաքաղցկեղային եւ ոչինչ չարվի, ժամանակի ընթացքում 5 տարի, 10 տարի հետո ինքը կվերածվի արգանդի վզիկի քաղցկեղի արդեն։ Իսկ մեկը այն, որ պետք է գինեկոլոգի կողմից հսկողություն կլինի եւ այդ փափկսուկները հանձնվի։ Մյուսը այն, որ զարգացած երկրներում վաղուց էլի ներդրված է այդ բանը, դեռահասային տարիքում, միջև սեռական կյանքով ապրելը, աղջիկները պետք է վակցինացիա անցնեն, որովհետև արգանդի վզիկի քաղցկեղի հիմնական պատճառը դա մարդու պապիլոմա վիրուսն է, որը առաջացնում է այդ քաղցկեղը, շատ բարձրացնում է հավանականությունը, եւ միջև սեռական կյանքով ապրել, երբ որ վակցինացիա է կատարվում այդ վիրուսի նկատմամբ, ինքը արդեն պայքարում է եւ վիրուսը իր ազդեցությունը չի թողնում։ Եթե դրանով արդեն այդ երկու ձևով վակցինացիա եւ ժամանակին փափկսուկները հանձնելը, քաղցկեղը երկրորդ տեղից, ոնց որ մեր մոտ է կանանց մոտ, նույնիսկ առաջի 10-ից դուրս է մղում, բավականին քչանում է։ Իսկ մեթոդներից մեկը դա է։ Մյուս ստատիստիկ կամ կրծքագեղձի քաղցկեղը, որը առաջի տեղն է, մոտ 25-27% է ամբողջ կանանց ուրուսների մեջ, 27% է մոտ կազմում Հայաստանում։ Հայտնի է, որ 40 տարեկանից հետո յուրաքանչյուր կին տարին մեկ անգամ պետք է մամոգրաֆիկ հետազոտություն անցնի, այսինքն շատ վաղ հայտնաբերելով առողջանում են մարդիկ։ Տղամարդկանց մոտ ասեցի թոքը, որը բնականաբար ծխելու հետ է կապված, նաև ասենց ասեմ Հայաստանի բնորոշ կողմերից, հատկանիշներից, որ ստամոքսի քաղցկեղն է համեմատած օրինակ այլ երկրների հետ բավականին ավելի բարձր տոկոս կազմում։ Ինչի՞ սննդից։ Դա եւ սննդի հետ է կապված, սննդի ռեժիմի հետ է կապված, նաեւ ստամոքսի քաղցկեղի առաջացման մեջ մի կոչվում է Helicobacter pylori, մեծ դերակատար բակտերիա է, որը սկզբից կարող խոցային հիվանդություն առաջացնի, որի վերջո բերի հետո դա պատճառ հանդիսանք քաղցկեղի։ Եվ միգուցե դրա հետ է կապած, որ Հայաստանում շատ է հանդիպում դա։ Ես կուզեի նաև անդրադառնայինք այսպիսի խնդրին, որովհետև մեկ բան է Երևանը, ընդհանրապես հատկապես նման հիվանդությունների դեպքում, հա, բուժման հետ կապված, մեկ բան է մարզերը։ Եթե ունեք տվյալներ, ինչ իրավիճակ է այս առումով, այսինքն զուտ տեղեկացվածության նաև առումով, զուտ պայքարի տեսանկյունից նաև, ինչ պետք է անել մարզերում, որովհետև մենք հիմա իհարկե խոսում ենք սրա մասին, իմանում են, բայց հիմնականում եւ ավելի շատը դա Երևանի վրա է, այսպես ասած, ազդեցությունում, ինֆորմացիան սփռվում, ինչ կարելի անել մարզերում այս ուղղությամբ եւ ինչ պետք է անել։ Մարզերի հետ կապված մենք ծրագրեր իրագործել ենք եւ պետք է իրագործենք ապլաններում, որ փոքրիկ սեմինարների ձևով կազմակերպի, որպեսզի այդ ինֆորմացիան տարածվի եւ լրատվամիջոցների միջոցով եւ տեղում կազմակերպելով տարբեր, ինչ ասեմ, դպրոցներում, տարբեր հիմնարկություններում, որպեսզի մարդիկ տեղեկացված լինեն այս բուկլետների միջոցով։ Օրինակի համար մեր ասոցիացիայի կողմից կազմակերպած մի միջոցառումներից մեկը, որ արդեն 4 տարի է իրագործում ենք, պայքարը մելանոմայի դեմ։ Մելանոման դա մաշկային բավականին ագրեսիվ ուռուցք է, որը շատ շուտ մետաստազավորվում է, տարածվում է եւ մետաստազավորվելուց հետո ինքը առողջացման շանս չունի, բայց եթե ժամանակին հեռացվում է վիրատորեն, մարդիկ առողջանում են եւ մելանոման հանդիսանալով ինքը մաշկային ուռուցք, այսինքն տեսանելի է, ինքը շատ շուտ փոփոխություն նկատում է, բայց բժշկի չի դիմում։ Եվ մենք ամեն տարի մայիսին
11-ին անցենք կաշտում իրազեկման մելանոմայի դեմ պայքարի իրագործում, որ տարբեր բուկլետները բաժանվում փողոցներում մարդկանց, որ իմանան, որ SSSS փոփոխությունների դեպքում դիմեն։ Նույնը նաև մարզերում ենք այդ ամեն ինչը կատարում։ Մարզերում նաև մեծ խնդիր է տարբերություն Երևանի հետ, ընդհանրապես Հայաստանում մեծ խնդիրը ինչ է մարդը ուժ դիմում բժշկի։ Առաջի հերթին բնականաբար բոլորս է գիտենք, հարցը ֆինանսական է, այսինքն ինքը ասած մինչև ցավը չի հասնում ոսկորին, չի դիմում բժշկի, այսինքն մարզերում այդ տարբերությունը Երևան, մայրաքաղաք և մարզեր շատ գիտենք, որ ահռելի մեծ է, այսինքն մարզերի բնակչությունը շատ ավելի վատ դրության մեջ են գտնվում, քան մայրաքաղաքում, և այդ պատճառով նաև ուշ բժշկի դիմելը, բարձի թողի վիճակները բնականաբար ավելի շատ է հանդիպում ընդդեմ, և բուժման հետ կապված որոշակի ծախսեր կա, որ ցավոք սրտի ամբողջապես 100%-ով պետությունը չի կարող իր վրա վերցնել այդ բուժումը, այսինքն և հիվանդի վրա է դրված այդ ծանրաբեռնվածությունը, և նույնիսկ գալով ֆինանսին, մարզի բնակիչը շատ ավելի ծանր վիճակում է գտնվում։ Շնորհակալ եմ, այս խնդրի հետ կապված հարց կար, խնդրեմ։ Ես երկու հարց ունեի, Լիլիթ Առաքելյան, Հանրային Լրագրության ակում, առաջին հարցս վերաբերում էր հոգեբանների հետ կապված, Եվա Սիրիբաբայանին, կխնդրեի ներկայացնեք, հա, արդյոք ձեր գնահատմամբ չեք կարծում, որ այսօր Հայաստանում կա, այսինքն օնկոլոգիական կենտրոններում հոգեբանների պակասի խնդիր, այսինքն երբ որ մարդը գնում է, հա, որոշվում է, որ իր մոտ կա չարորակ նորագոյացություն և այդ պայն կա հոգեբանական աջակցության կարիք, և այստեղ մենք մասնագետների պակաս ունենք, և այս ուղղությամբ ինչ քայլեր եք տեսնում, որ հնարավոր է անել։ Լավ, երկրորդ հարցը ձեր։ Հա, շատ կարևոր հարց եք բարձրացնում, իհարկե միանշանակ կա, և այդ պատճառով էլ մենք արդեն մոտ 2 տարի է ինչ աշխատում ենք այն ուղղությամբ, որպեսզի ստեղծենք այդ ինստիտուտը, հոգեռուցկաբանություն կոչված ինստիտուտը, որը կոչված է հոգեբանների և ռուցկաբանների միջև դիալոգի ստեղծմանը և թիմի ստեղծմանը։ Հոգեբանները, մենք ունենք բավականին լավ հոգեբանական կրթություն իմ գնահատմամբ, հատկապես կլինիկական ոլորտում, բայց չունենք հոգեռուցկաբանական կամ պալիատիվ ոլորտին նվիրված հատուկ կրթություն, այսինքն մենք առաջին հերթին ունենք կրթության և վերապատրաստման կարիք։ Մենք չունենք պետական ծրագրեր դեռևս, այսինքն հոգեբանի հաստիկը պարտադիր չի։ Մյուս կողմից մենք ունենք շատ կարևոր նախաձեռնություն և կամփ, որը գալիս է շատ հաճախ օրինակ բժիշկների կողմից։ Մուրացյանի քիմիոթերապիա կլինիկա մենք ունենք նախադեպ այդ առումով, և որ Սիթի Օսմանյան հիմնադրամը Հարվարդի Դանա Ֆարբեր ինստիտուտի հետ համատեղ հիմնեց հոգեսոցիալական ծառայություն, և դա միանգամայն բժիշկների նախաձեռնությունն է, այսինքն նշանակում է, որ այսօր բաց է հանրությունը, մարդիկ հասկանում են, որ պետք է ինստիտուտ ոչ թե հոգեբանները եկան և առաջարկեցին, այլ բժիշկները դա նախաձեռնեցին, շատ կարևոր է հերթականությունը, այսինքն պատրաստ են ընդունելու իրենց թիմի մեջ հոգեբանների։ Ես ինքս աշխատում եմ այդ թիմում, և կարող եմ ասել, որ համագործակցությունը այդ առումով հենց այդ պատճառներով էլ շատ արդյունավետ է։ Ցավոք, նույնիսկ այս պարագա ես աշխատում եմ ծանսակների հետ, ամբողջ ծավալը բնականաբար չեմ հասցնում, այսինքն չեմ հասցնում բոլոր մարդկանց հետ հանդիպել ցավոք սրտի։ Բայց մյուս կողմից մենք կարող ենք շատ խոսալ նրա մասին, որ ինչը լավ չի, բայց այսօր հնարավորություն ենք անելու ամեն ինչ լավագույն ստանդարտներով։ Նույն ծրագրի շրջանակներում մենք հնարավորություն ենք վերապատրաստելու Հարվարդի Համալսարանի մասնագետների կողմից ստեղծելու, այսինքն վերցնելու իրենց փորձը և այստեղ ստեղծելու համակարգ, որը հարմարեցված կլինի մեր իրականության։ Բնականաբար այդ շատ կարևոր է նշել, որ մենք ունենք որոշակի սպեցիֆիկաներ, օրինակ նենք խոսում ենք դիմելության հետ կապված, որ ֆինանսական հարցը միանշանակ շատ կարևոր է, բայց Հայաստանում կա ուրիշ երկրորդ և իտեղում շատ հետաքրքիր իմ համար զարմանալի ֆենոմեն, որ մարդիկ հաճախ չեն դիմում ամոթից, հատկապես եթե մենք խոսում ենք աղջիկների մասին, դիագնոզը հաճախ նաև թաքցվում է, որովհետև ամոթը մյուսները կիմանան, ինչ կմտածեն իրա մասին, ինք ունի հիվանդություն, օրինակի համար, կամ դեպքեր, երբ որ մարդը երկար տառապում է ցավից և չեն դիմում, հա, ցավազրկման անհրաժեշտ մեթոդների, նորից ամոթի պատճառով, որովհետև կարող մտածեն, որ մարդը կարող է թմրանյութերից կախված դառնա, կամ ինչ կմտածեն կողքիները, այսինքն այստեղ մենք ունենք որոշակի սպեցիֆիկաներ, բացի դրանից նաև մենք ունենք հուզական շփման առանձնահատկություններ Հայաստանում, մենք ավելի ընտանիքակենտրոն ենք բնականաբար, մյուս կողմից ավելի փակ ենք, սովոր չենք հույզերը արտահայտելու, դրա համար հոգեբանի ինստիտուտը
ուրուցքաբանական, հա, համակարգում հիմնվելու համար պետք է հաշվի առնել այդ բոլոր առանձնահատկությունները։ Շնորհակալություն։ Երկրորդ հարցը, պարոն Զարաբյան, ձեզ է ուղված։ Այ նշեցիք, հա, խոսեցիք, որոնք են տղամարդկանց մոտ կանանց մոտ տարածված չարորակ նորագույնությունները եւ բուժման ինչ հնարավորություններ կա Հայաստան, որ դեպքերում է, որ հենց բժիշկներն են, օնկոլոգներն են ուղղորդում, հա, խաղկեղ ունեցող մարդկանց գնալ եւ զարգացած, այսինքն արդ երկրում բուժվել եվրոպական երկրներ կամ ամերիկա, այսինքն որ դեպքում է, որ այստեղ հնարավորությունները բավարար չեն բուժման համար։ Սենց ասեմ, շատերի մեջ այն էլի կարծատիպն է զարգացած, որ զարգացած երկրում ամեն ինչ ճիշտ է եւ Հայաստանում ամեն ինչ վատ է։ Կուզեմ ասեմ, որ այդպես չի։ Զարգացած է նրանով, որ որոշ մեթոդներ, որոշ գործիքային հետազոտություններ իրենք ունեն, կարող են անել որոշ դեպքում, որ պետք է։ Այստեղ չեն կարող անել, բայց դա չի նշանակում, որ այդ առավելությունը, որ իրենք ունեն, ամեն հիվանդի համար այստեղ կիրառելի է, եւ եթե չունենք, ուրեմն բոլոր հիվանդները դժվար են։ Այսինքն այն հիվանդները, որոնք ունեն որևիցե կոնկրետ ինչ-որ հետազոտության կարիք, որ այստեղ Հայաստանում չկա այդ պայմանները, օրինակի համար PET սկանավորում, պոզիտրոն էմիսիոնային տոմոգրաֆիայի գործում, կամ այնպիսի բուժական միջոց, որը էլի Հայաստանում չի արվում, այդ դեպքում բժիշկների կողմից է խորհուրդ տրվում, որ գնան։ Օրինակ, ինչ ասեմ, օրինակ լեյկեմիաների կամ լիմֆոմաների ոչ տեսակների դեպքում պահ է գալիս, երբ որ որոշ հիվաններին ցուցված է լինում, օրինակ ոսկրածուցի տրանսպլանտացիա կատարվի։ Հայաստանում դեռևս դա չի արվում։ Այսինքն, եթե ցուցված է, բնականաբար հիվանդին, հիվանդի հարազատին խորհուրդ է տրվում, որ կազմը, եթե հնարավորություն կա, կազմակերպեն այլ երկրում։ Կամ այն կոնկրետ մենք մեր կլինիկայում աշխատում ենք եվրոպական եւ ամերիկյան ծրագրերով, այսպես ասել, պրոտոկոլներով, գայլաններով, եւ մեծամասամբ կարող եմ ասել, որ այն ինչ որ ցուցված է քիմիոթերապիայի առումով, որ պետք է հիվանդը ստանա, Հայաստանում դա մեծամասամբ կարող են կազմակերպել։ Հիմնական խնդիրը, հիմնական խնդրեմը դա դեղորայքն է, որտեվ ամբողջ, ինչպես բոլոր ամբողջ աշխարհում, Հայաստանում նույնպես օնկոլոգիական հիվանդությունների բուժման համար անհրաժեշտ դեղորայքը աշխարհում ամենաթանկարժեք դեղորայքներն են, ամենաթանկարժեք բուժումն է օնկոլոգիական հիվանդի։ Եվ այդ դեպքում խնդրեմը հենց դեղորայքի հետ է կապված, ֆինանսի հետ է կապված։ Այսինքն, եթե այդ դեղորայքը կարող է ձեռք բերել հիվանդը, այդ դեպքում կարող են կազմակերպել։ Խնդիրը կապված է նրա հետ, որ գինը բարձր է դեղորայքի, թե այսինքն ոչ բոլոր տեսակները կան։ Նախ ոչ բոլոր տեսակները կան, ոչ բոլոր դեղորայքներն են գրանցված, բայց նաև, ասենք ասեմ, ոչ լեգալ ճանապարհով արտերկրից հիվանդները կա, երբեմն ձեռք են վերում, ներկրում են, բերում են, բայց դա հարցի լուծում չի, ասենք ասեմ։ Շնորհակալություն։ Կարծես թե հարցերը ինչ որ առումով այս թեմայի վերաբերյալ փոքր սպառացինք, ես կխնդրեմ, մենք մոտենում ենք ամփոփմանը, եթե ինչ որ բան չի ասվել խնդրի հետ կապված իրազեկվացության տեսանկյունից, դեկուսոկե բանական աջակցության եւ այլ, ես կխնդրեմ դուք հիմա կարող եք ասել 2-3 րոպեի ընթացքում յուրաքանչյուրդ եւ մենք ամփոփենք մեր քննարկում ասուլիսը։ Խնդրեմ։ Միայն ցանկանամ նշեմ իրազեկման տեսանկյունից, որ Cancer AM կայքը բաց է համագործակցության, թե ԶԼՄ-ների հետ, թե հասարակության ցանկացած անդամի հետ, մենք բոլորի հետ կաշխատենք, մենք ունենք թարգմանիչների կարիք, մենք ունենք հոգեբանական աջակցության կարիք, մենք բաց ենք համագործակցության եւ կուզենանք, որ իրազեկումը բարձրանա եւ այս հարցին մենթալիտետը, հա, այսպես ասեմ, քաղցկեղի շուրջ այս կաստրատիպերը, ստերոտիպերը եկեք միասին կոտրենք եւ ցույց տանք բոլորին, որ մենք միասին ենք թիմային աշխատանք։ Շնորհակալ եմ։ Քանի որ քաղցկեղի դեմ պայքարի օրն է վաղը, կուզենամ հիշեցնեմ, ինչն է նպատակներից մեկը, նաեւ իհարկե կանխարգելելը եւ վաղ բուժումը, բայց նաեւ չմոռանանք, որ բուժման ընթացքում դա կյանքի որակի ապահովումն է, եւ մեր մյուս կարևորագույն նպատակն է դա համապարփակ մարդուն
օգնել, աջակցել, ստեղծելու իրեն համապատասխան իր համար կարևոր կյանքի որակի եւ բարեկեցության մակարդակ, իսկ դա ենթադրում է եւ ֆիզիկական, եւ հոգեբանական, եւ սոցիալական գործոնների միասնական ամբողջական բարեկեցության այն մակարդակ, որը անհրաժեշտ է անձին, եւ հենց այդ ուղղությամբ ուզում ենք աշխատել։ Եվ մինչև ամփոփումը մի շատ մեծ խնդրի վերաբերյալ է կուզեի խոսեի, որ նաև դուք լրագրողները տոկնեիք, այդ լրագրողական հետաքննությունը անցկացվեր, խնդիրները պարզվեր։ Խնդիրը կանոնում է ցավազրկմանը, օնկոլոգիական հիվանդների ցավազրկմանը, խոսքը նարկոտիկ անալգետիկների, նարկոտիկ ցավազրկողներին, մորֆինին է վերաբերում։ Հայաստանում ամոքիչ, որը հա, այսինքն կյանքի վերջում, երբ որ արդեն որոշ դեպքերում շատ ուժեղ ցավային բան է ունենում, սիմպտոմ է ունենում, այդ վիճակում միակ բանը դա նարկոտիկ ցավազրկողներն են լինում։ Իսկ Հայաստանում միայն ներերակային մորֆինն է գրանցված եւ թույլատրված։ Ամբողջ աշխարհում կա տաբլետկաների ձևով, հաբերի ձևով պերորալ օգտագործման մորֆին, կա պլաստիրներ են փաչեր են կոչվում, որ մաշկին կպցվում է եւ անընդ մեջ օրվա ընթացքում ներծծվելով ինքը ցավազրկումը կատարում է։ Հայաստանում դա չկա եւ քանի որ ինքը նարկոտիկ է համարվում, շատ մեծ հսկողության, շատ չափից ավել, ասենց ասեմ, ինչ որ ասենց մի կողմ քաշված վիճակ է, եւ դրանից հիվանդներն են դուժում։ Միայն հիվանդներն են դուժում, այսինքն adekvat ցավազրկում հիվաններ կան, որ չեն կարողանում կազմակերպել։ Իսկ դա շատ վատ է, ահավոր։ Իսկ որպես ամփոփում, հիմա ընդհանուր խոսեցինք քաղաքացիի օվան հետ կապված, բայց կուզենամ շատ ավելի կոնկրետ ասենց առաջարկություններով մեր բնակչությանը դիմեն, թե ինչ անեն, ինչ օգուտա այս ամեն ինչը ի զրույցը։ Այն որ եթե որևիցե գանգատներ ունեն, անպայման բժշկի դիմեն, այն սկրինինգային բաները, որը ապացուցված է, որ շուտ կարող են հայտնաբերեն, կրծքագեղձի քաշկեղ, արգանդի վզիկի քաշկեղ, ֆլուորոգրաֆիաներ թոքի անցնեն, այդ տղամարդկանց համար շականակագեղձի քաշկեղը, որ շատ տարածված է, արյան միջոցով անալիզ արվում PSA-ի կոչում, պրոստատ սպეციფიկ անտիգեն։ Այդ անտիգենը հանձնվի 40 տարեկանից հետո տարին մեկ անգամ, որը շուտ կախտորոշի։ Մյուս բանը, որ եթե գանգատները ունի շուտ դիմի եւ շուտ ախտորոշվեց, առողջանալու հավանականությունը շատ բարձրանում է եւ բուժման ծախսատարությունն է փոքրանում, քչանում։ Այսինքն, ինչքան ինքը ձգելով ժամանակը ուժ դիմելով եւ առողջանալու հավանականությունը գրեթե անհնար դառնում, եթե արդեն տարածված պրոցես է, եւ ֆինանսական մեծ տարբերություն, մեծ ծախսատարություն է առաջացնում։ Շնորհակալություն ամփոփման համար եւ խորհուրդների համար, իսկապես իրազեկվացիան բարձրացումը մի կողմից եւ մյուս կողմից այսպես գնալու եւ ստուգվելու, հա, ամեն անգամ գոնե տարին մեկ անգամ, դա շատ կարեւոր է։ Ինձ մնում է հիշեցնել, որ մեդիա կենտրոնում տեղ ունեցավ քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրվան ընթարաջ, ուրեմն ասուլիս, քաղցկեղի տարածվածությունը Հայաստանում բուժման եւ կանխարգելման միջոցները թեմայով։ Մեր բանախոսներն էին Դավիթ Զոհրաբյանը, Եվա Ասիթ Բաբյանը եւ Գալինա Ստեփանյանը։ Շնորհակալ եմ ձեզ մեր հավերժ ընդունելու ու ներկա գտնվելու համար։ Շնորհակալ եմ։ Հանդիպում ենք։